Հանելուկ, ինչն է ինչը, ունի մի ոտ, չունի կոշիկ, ունի գլխարկ, չունի գլխիկ. Այսօր ներկայացնելու եմ կենդանի օրգանիզմների ամենահանելուկային տպերին, սնկերին. Սրանք ավելի շուտ են իշխել ցամաքի վրա, քան կենդանիներն ու բույսերը. Նույնիսկ կարելի ասել նրանց շնորհիվ, որ կյանքը ցամաքում դարելա հնարավոր, թե ոնց է եղել, դրա վրա չխորանամ. Նրանք մոտ 4 միլիոնի չափ տեսակներ ունեն, որոնց 90%-ը գիտության մեջ դեռ չուսումնասիրված են. Սնկերը կյանք են տալիս, կյանք են վերցնում, բուժում են, հիվանդացնում են, կարան մակաբուծ են կամ համակեցության մեջ ապրեն. Կարան նույնիսկ քեզ մարտում սառնեն ու նես տեղեր ուղարկեն, որ որոշես ցարական Ռուսաստանում հեղափոխություն կազմակերպես։ Իրանք ամեն տեղ են, քու մեջ, քու վրա, օդն, ջրըմ ու նույնիսկ այն հողի վրա, որ դու քայլում ես, 30%-ը բաղկացած է սնկային մեռած կամ կենդանի մասերից։ 30%-ը։ Հիմի կզարմանաս, բայց աշխարհի ամենամեծ կենդանի օրգանիզմը այդ սունկա։ Այդ է սունկնա, որը հայտնաբերվել է Ամերիկայի Օրեգոն նահանգում։ Դրա մարմինը 890 հեկտար է, այսինքն 1270 հատ ֆուտբոլի դաշտի չափ։ Իդեպ սունկ ասելով նկատի չունենք մենակ սնկի գլխի հատվածն ու ոտի հատվածը, այդ ամբողջ սնկի շատ փոքր հատվածն է։ Կարելի ասել դա իր սեռական օրգանն է զուտ, որով սպորներ արտադրում ու բազմանում։ Չէր մտածել, չէ՞ ես մասին, թե ինչ ենք ուտում։ Իսկ հիմնական սունկը այդ հողի տակին է, որը ահռելի ցանցեր է ստեղծում։ Իդեպ այդ ցանցեր ուսումնասիրելու ուղղությամբ փորձեր են արել լորձասում կոչվող սնկի հետ։ Փորձել են կրկնել Տոկիոյի երկաթգծային սիստեմը։ Կենտրոնում Տոկիոյի տեղը լցրել են շատ քանակի վարսակ, վարսակա ավսյան գինա, որ լորձասունկը դրանով սնվի, ու համապատասխան հեռավորությունների վրա դրել են ուրիշ բնակավայրերի համապատասխան փոքր քանակի վարսակի թմբեր։ Լորձասունկը սկսել է ցանցեր ստեղծել մնացած կետերին հասնելու համար, ու 24 ժամվա մեջ ստեղծել է իրական Տոկիոյի երկաթգծի ցանցի նման ու ավելի էֆեկտիվ աշխատող ցանց։ Այսինքն, գիտակցություն չունեցող սունկը տասնյակ գիտնականներ, ինժիներներից ավելի լավ է գործել։ Սնկերի մոտ 350 տեսակ դե ուտում են կամ որպես խմորիչ են օգտագործում, բայց դե նրանք ավելի կարևոր են բժշկության մեջ, որտեղ խոլեստերին չեսնող դեղեր ստանալուց մինչև օրգանների տրանսպլանտացիա օգտագործում են։ Իսկ ամենակարևոր բանը, որ մարդկության պատմության համար արել են սնկերը, այդ պենիցիլինն է, որ նվիրել են մարդկությանը։ Պենիցիլինը առաջի անտիբիոտիկն է։ Իսկ ինչ է իրանից ներկայացնում անտիբիոտիկը։ Այդ նյութ է, որը բակտերիաների նման թարախանդերների սատկացնում է կամ չի թողում բազմանան։ Կոնկրետ պենիցիլինը բակտերիաների բջջապատը քայքայում է, որ դրանից այդ բակտերիաները բազմանալու տեղը պլթում են։ Ու այս մի բրիտանացի գիտնականի արած գյուտի հաշվին ամերիկացի ու բրիտանացի զինվորները երկրորդ համաշխարհայինի ժամանակ ամեն տուֆտաբանից չէին մեռնում, իսկ գերմանացի զինվորները ամեն մի փոքր վերքից կարային վարիգենային։ Դրա համար էլ շատ գաղտնի էր պահվում այդ գյուտը։ Տուբերկուլյոզի նման հիվանդությունները, որ ամբուժելի էին մի ժամանակ, մեր օրերում դառան հազվադեպ հանդիպող։ Սնկերի մասին խոսելիս չեմ կարա չնշեմ նրանց ֆսիխոդելիկ հատկություններից։ Մարդկությանը հայտնի 216 տեսակի հալյուցինոգեն սնկեր կան, որ մեծ ազդեցություն են թողել մարդկության մտածողության ու մշակույթի վրա։ Նույնիսկ ամերիկացի գրող փիլիսոփա Տերենս Մակենան առաջարկել է մեծ շատ հետաքրքիր տեսություն, որը կոչվում է կայֆարի կապիկի տեսություն։ Ասում է, դե նախամարդը զոհին հետևելիս ուշադիր է եղել կենդանու ոտնահետքերին ու մեկ էլ մարսած հետքերին, ջոգիկ։ Ու դե բնականաբար ռաստվել է այդ կեղտի վրա աճող սնկերի, որոնք լավ ախորժելի տեսք են ունեցել։ Կերելա ու գնաց, դարել ավելի անվախ գիշատիչների նկատմամբ ու ավելի ապրումակցող սեփական տեսակի նկատմամբ, ու սենց հազարավոր տարիների ու հազարավոր խմբերի մեջ այս երևույթը գնացել է, ձևավորվել է Homo sapiens-ը։ Այսինքն կարելի ասել ֆսիխոդելիկ սնկերի ու նախամարդ ու համագործակցությունից առաջացել է բանական մարդը։ Հիշացնեմ, որ սա ուղղակի տեսություն է, գիտությամբ ոչ ապացուցված։ Ու մեկ էլ որպես վերջաբան մի հատ շատ շոկային բան ասեմ։ Շամպինյոնը իրական թունավոր է, եթե էփաթ չի։ Իր մեջ պարունակում է կոնցերոգեն ու տերատոգեն նյութեր։
Հայերեն ասած հուն վիճակում ուտելը կարա քաղցկեղ առաջացնի կամ ռախիտ առաջացնի։ Նենց որ կերեք անպայման ջերմային մշակում անցկացրած տարբերակով, այսինքն էփած կամ ժարի տարած։ Այսքանը, եթե դուրը տեկավ, կարաս մի ձև իշմարտաս։ Ես էլ իմանամ, որ դուր եկավ ու ավելի շատ բան ասեմ սնկերի մասին։